Ելեք, ելեք տեսեք։ Ամեն թատրոն ունի իր պատմական խորհրդանշական անունները։ Մեր թատրոնի պատմության մեջ պահպանվել են ողբերգակ դերասանուհու Արուսյակ Փափազյանի մասին տպավորիչ ավանդույթներ և հիշողություններ։ Արուսյակը բեմ էր դուրս գալիս և ծափահարությունների տարափի մեջ թատրոնում բաց էին թողնում աղավնիներ։ Օթյակների ձյամփաթիլների պես ցած էին սահում թերթիկներ դերասանուհուն նվիրված չափածո տողերով։ 1861 թվականի դեկտեմբերի 14-ի ներկայացումից հետո Միքայել Նալբանդյանը մեղու պարբերականում գրում է. Հայկական թատրոնի պատմությունը չպիտի մոռանա Արուսյակ Փափազյան օրիորդի անունը, որն առաջինը քաջությամբ ոտք կոխեց թատերաբեմին, քաջությամբ պատերազմեց հասարակական նախապաշարմունքների հետ և հաղթելով հրապարակ իջավ, կեց է։ Սա մի հուզիչ պատմություն է Արուսյակ Փափազյանի անկելանոցում ապրած վերջին օրերի մասին, որտեղ դերասանուհին իր միակ հանդիսատես Հորացիո Թրչունին պատմում է անցյալի իր փառահեղ օրերի և դժբախտ իրականության մասին։ Ներկայացման մեջ արծարծվում են թեմաներ, որոնք նույնքան օրախնդիր են 1.5 դար հետո ժամանակակիցներիս համար։ Արվեստագետը մտավորականը հասարակության պետության ուշադրության կարիքն ունի, նրան պետք է թևեր տալ։ Իսկ կոտրված թևերով մտավորականն իր անտարբեր ժամանակակիցների խարանն է ու նկարագիրը, ասում է ներկայացման բեմադրող ռեժիսոր Կարնիկ Սեյրանյանը։ Ուշադիր եղեք ձեր կողքին ապրող ազնիվ նվիրված մտավորականներին։ Ոչ թե միայն իրանց փառքի գագաթի ժամանակ ուշադիր եղեք, այլ նաև եղեք մինչև իրանց կյանքի վերջ ուշադիր։ Սա թե հորդոր է հասարակությանը, թե պետությանը։ Ներկայացումը սկսվում է կարծես թե վերջից, այսինքն նրա վերջին 2 տարին, որոնք եղել են շատ ողբերգական, և ծերությունից կամաց հիշողությունները գնում են, հասնում են նրա լավագույն օրերը, լավագույն տարիները։ Արուսյակի դերակատար Հասմիկ Տեր-Կարապետյանի մայրը թատերագետ Վարսիկ Գրիգորյանը շուրջ 40 դար զբաղված է եղել հայ առաջին դերասանուհիների կյանքին ու գործունեությանն առնչվող արխիվների ուսումնասիրությամբ։ Այդպես է ծանոթանում հայ բեմի նվիրյալներին ու որոշում պիեսների վերածել ձեռքի տակ եղած նյութերը։ Առաջինը Մարինը Վարդն էր, որ դերասանուհու 150-ամյակի կապակցությամբ ներկայացրեց Արմոնո փառատոնում։ Երկրորդը Սիրանույշը։ Երագրության վերջին ներկայացումը ժամանակի վարակույրը նվիրվեց հայ բեմի առաջին պրոֆեսիոնալ դերասանուհի Արուսյակ Փափազյանի առաջին բեմելի 165-ամյակին։ Ինչ ախմուկ, աղաղակ բարձրացավ, ոյ, քրեցին։ Հասմիկ Տեր-Կարապետյան ասում է վերջ, ես երագրությունս փակեցի, բայց թող անցնի ժամանակ, թող ժամանակի վարագույրը իջնի, փակվի և մի նոր վարագույր բացվելու անհրաժեշտություն զգացվի, այն ժամանակ մի գուցե և մեկ այլ հայ պատմական հերոսուհու կանրադառնանք, ինչու չէ, մտներիս մեջ կա, կոնկրետ իմ մտքի մեջ կա Զապել Եսայան։ Արուսյակի խաղը հանդիսատեսին մղել է բանաստեղծություններ գրել։ Հայ երիտասարդությունը հայրենասիրական ներկայացումների ժամանակ փոքրիկ հայկական դրոշակներ են նետել բեմ ու նրան կոչել Ժաննա դ'Արկ։ Մարդիկ նրա հետ ոգևորվել ու խանդավառվել են, սակայն կյանքի վերջին օրերին դիմելով իր միակ հանդիսատեսին Հորացիո Թրչունին, դերասանուհին այսպես է ավարտում իր խոսքը. Երանի 100-150 տարի վերջ ծնած լայի, գուցե այն ժամ դերասանն այսպիսի թշվառ վիճակում չլար։ Ոչ բարեկամ, ոչ տուն ու տեղ։ Լիաննա Չիչակյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։